Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգարժան փոխոսնակներ, խորհրդարան։ Այսօր առավոտյան Գագիկ Ծառուկյանի եւ Ծառուկյան Դաշինքին են դիմել առավոտ շուտ, պարոն Տերտերյան։ Գեղարքունիքի մարզի մի խումբ բնակիչներ, հատուկ նշում եմ, գյուղապետեր չեն, ովքեր ունեն անձնական շահագրգռվածություն, ինչպես էստեղ ասվեց, իրենց ավտոմեքենան կամ պեչատը պահելու համար։ Դիմել են քաղաքացիներ։ Ես հասկանում եմ, որ միևնույն է, այս փոփոխությունը դուք անելու եք, որտեվ սա քաղաքական որոշում է։ Եվ այս կոնֆիգուրացիաները, այս գյուղը հանել, այն գյուղը մտցնել, այս գյուղը առայժմ հանել, որևէ, երբ որ փորձում ես տրամաբանություն գտնել, թե ինչի են այս գյուղը հանում, հետո այս գյուղը ասում, լավ, սրանք անդրադառնանք, հետո ես չեմ ուզում մտածել, որ ընդամենը կրասվորդ եք լուծում, ես ուզում եմ մտածել, որ նոյեմբերի 5-ի դիմ ընտրություններին ընդառաջ դուք արդեն ունեք մոտավոր թեկնածուները եւ այդ թեկնածուների կներեք վրայով ձևում եք տվյալ փունջը։ Հիմա, քանի որ միևնույն է, դուք այս փոփոխությունները անելու եք, ինչ են դուք տեղյակ եք վստահաբար, որ օրինակ ներքին շորժա, վերին շորժա գյուղերում ընդհանրապես մարդ չի ապրում, դուք շատ լավ գիտեք։ Հիմա իսկ Շատվան, Սոտք, այս գյուղերներ փախստականների գյուղեր են։ Հիմա ինչ են առաջարկում բնակիչները, գյուղացիները, ոչ գյուղապետերը, հանդիպեք իրենց հետ։ Իրենք ունեն այլ առավել արդյունավետ փնջավորման իրենց մոտեցումը, ելնելով թե փախստականների գյուղերի տրամաբանությունից, թե այն տրամաբանությունից, որ որոշ գյուղերում ընդհանրապես մարդաթափված գյուղեր են, եւ իրենք ավելի ճիշտ տրամաբանություն կառաջարկեն։ Մի խուսափեք այդ մարդկանց հանդիպելուց։ Այս էր, որ ես ուզում էի ձեզ ասել, քանի որ այստեղ մենք չենք տեսնում որևէ տրամաբանություն իսկապես օպտիմալ կառավարման, այլ տեսնում ենք